Բարևձեր, բարեկամներ, Բաս TV-ին ողջունում է իր բոլոր երկրպագուներին, բոլոր նրանց, ովքեր սովորականի պես մեզ հետ են մեր կողքին։ Եվ քանի որ օրը կիրակի է, բնական է, որ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանին։ Բարևձեր, Տիկին Հակոբյան։ Օրը բարի մեր ժողովրդին, ձեզ էլ նույնպես անհամբեր սպասում ենք, շուտով գալու եք։ Շատ բարի, շատ բարի, Տիկին Լուսիա, ուրախ եմ, քանի որ կիրակի է և մարդիկ անհամբեր սպասում են ձեր խոսքին, ուզում եմ, որ այսօր մի փոքրիկ այսպես ավելի տոնակալ սարքենք մեր հաղորդումը, ավելի այսպես տրամադրող, բայց նախ չխախտենք ավանդույթը, սկսենք Լուսնային օրով։ Մեծ նախօրոք ասեմ, կառնան համար շնորհակալ լինենք բոլորս բոլորից, անպայման տրամադրված էի ասելու ու կուզենա, որ վերնակին էլ այդպես տնեիք, շնորհակալ լինենք Գարունից, բայց աստվածաշնչյան ընտեղ մի խոսք կար, հիշում եմ, այդ որ այդքան ժողովրդ խոսում աշխարհի կործանում, աշխարհի կործանում երբեք չի լինելու, քանի որ կա արև։ Եվ Հայաստանի կործանում էլ չի լինի, հայազգի կործանում էլ չի լինի, քանի որ կա էլի արև։ Եվ կա մասի սար, որ հզոր, դա մերն է, ու մերն է լինելու է միշտ Արարատը։ Այսպես էր գրվում, կլինի աշխարհի կործանում, երբ կլինի Գարուն։ Եթե հիմա այդպես վերնագիր դնենք, մարդիկ կթվա, մարդկանց Գարնանը պետք լինի աշխարհի կործանում, ոչ, քանի որ Գարնանը, Գարունը բնության սարթոնքն է, ավելի նոր է լինելու, ամեն ինչ լավ է լինելու աշխարհում։ Դրա համար հիմա ամբողջ աշխարհում, հատկապես 20 թվականից, շատ անցյալ հինը չգնանք, ամբողջ աշխարհում վերափոխում է սկսվել, ու հայերով սկսվելա, ասեցի, մի ժամանակ հայերով էլ վերջանալու, ամեն վատ բան։ Մաքրվում են բոլոր աշխարհի, բոլոր երկրները, այդ պատերազմական աղետներով երկնային, ամեն ինչը դեռ ապագայում կա, բայց ոչ շատ հեռու։ Երեք բոլորը շնորհավորեցին Գարնան առաջին օրը, իր լավ բաներ կամեցան, ծաղիկներ, սրտիկներ, սիրուն բաներ, ինչքան լավ էր, չէ՞։ Դե հիմա պետք է այդպես շարունակենք ամբողջ կյանքը, մենք ամբողջ տարին ամբողջ այդպես շարունակեն, ամեն օրը շարունակեն, եթե ոչ, ուրեմն ինքը հենց մարդը սուտ է, ուրեմն այդ մաղթանքները սուտ էր բոլորը։ Հիմա էլ պասի մեջ ենք, մարդիկ գնում են, պասի մեջ են, դիետայի մեջ են, փոխանակ հոգին մաքրեն, բերանը մաքրեն։ Տեսնենք, մարտի 31-ին դուրս կգանք պասից, ու հենց խավարման մեջ է դա լինելու միջանցքի, ապրիլի 8-ին էլ արևի խավարում է, 25-ին, ու ես 23-ից, միշտ մի քիչ ես կոմենկում ասում եմ, մարտի 23-ից խավարումը կսկսի, մինչև ապրիլի համարյա 10, որովհետև 8-ից 10-ը, ապրիլի 12-ը Գագարինի տեզերագնացներով այդպես հիշենք, այդքան հաճելի օր չի, բայց այն չի, որ սենց բունտեր են բարձրացնում, դա չի լինելու։ Բայց տհաճ շրջաններ կա, ու պասի մեջ էլ մարդիկ իրենց հիմա լավ պահեն և խավարման մեջ էլ ճիշտ պահեն։ Ու ես մի բան էլ վճռական ասեմ ու հաստատուն ասեմ, ճիշտ է, կվադրատներ կան, բախումներ կան, մոլորակների բավականին տհաճ այդ լարումները կա, այն մարդը, ով իրեն ճիշտ է պահում, ճիշտ է պահում, ամեն առումով, այդ հարվածները կողքով կանցնեն, թեթևակի կտորին կարկուտ, մեկ-մեկ կտկտկա, բայց այն ամպերը գոռացող կայծակներ, որոտներ դա չի լինելու։ Միջալուց քամիներ ուժեղ սպասվում է, կարող է որոշ մարդկանց կտորները թռնի, այդ տանիքը թռնելն էլ իմաստ ունի։ Ես կանդրադառնամ դրան, որտեղ մի փոքրիկ բան այդպես բերել եմ, որ մարդ ապրելի մասին ինչեր, մարդ ապրել ամիսներին ինչերա սպասվում։ Լուսինը 23 օրեկան է ու մարդի 3 աղեղնավորում է, ինձ հարց տվեցին, Լուսինը փոքրանում է, կարելա ծառեր տնգել, կարելա կտրել, վատը հեռացնել, այո, կարելի է, մինչև անգամ վերանորոգում կարելի է, ինչքան Լուսինը մարում է, այնքան էլ հին հարցերը պետք է վերջացվի, ինչը ճիշտ չի դրանից զատվել։ Բայց ամուսնություն հարկավոր չի, վիրահատումներ հարկավոր չի, կեսարան հարկավոր չի։ Լարված այսօրվա, եթե կտրում է որևիցե մի բան կամ վերանորոգում է զգուշ մնան, հատկապես այսօրվա, քան դեռ մի 3 օր էլ կտևի, մոտ 1 շաբաթ ասենք, սուր գործիքներից գուշ մնան, հանկարծ չկտրեն իրանց, հոսանքից գուշ լինեն, եթե մեքենան էլ փչացավ, էլի հոսանքի հետ կապ ունի։
Larvat, nerkin tagnap neriora, cerc, cerchit scaroa irerangani, dar ten martu antarberuciuna, amputuciuna, e nerkin tagnap nerica, cerchit scaroa angani. Înci vor ireș. Organismul tulanum a ieșit scatnel. Organismul tulucunez galu, anhavesen marticlinelu, marticlinelu în anhaves, dar normal hamarum, ca nevolucinez xela pocranal. Mi megadrec voci mechit, ci care mi ceva ca micnerețes, mi megadrec, normal hamare ca minece, vor avea oameni ce bănuța norencov, încă gânuma martnic naitamene stehtum. Energia e pacas că zgan martic, despre asta suntem vampiri snask. Mecă mechiți energia goanală, mecă mechiți așhatuma să-mi vii obuzuma linii, ucearațați așcherov. Iete neman baneri încă zgu mecă mechi hante, cam conners încă o filmel testnez. Mechi nici ce an acest mi ierchi și terea sa nici vorbi mart. Tu ce ești pe ce ești an acest mi ierchi și terea sa nici martu, ești ce-mi havană. Ești harțem tali. Tu ce feleți, ești surci hamelezi. În ce s-a sumit că vatna? Ai tu gohanul mesirea energia, vor reto chestia vata linelu. Ai să red pe si ora termichici cătăvi. Caro în țezi vrea voroș ați de ciuțiun un enal, ca ni vor hima unul mars molorac nel cerhosuma, plutonelea cerhosum, da, am bohat talis. S-a patirat și talis, a vlișat hega pohuțuna talis, ավելի շատ տամբողներ, միտենքներ, ցույցեր, որը լինելու անիմ աստ։ Ու դա արգելված է միջալուց։ Ու հենց այսօրվանից էլ ասում աշխատեք ամբողի մեջ չլինեք, աշխատեք, որ ձեր վրա չազդեն չար ուժեր, դա մարդկային ուժերն աստեղ ասում, ձեր վրա կարող են որոշ մարդիկ ազդեցություն ունենալ, ճնշեն, ով ուզում են լինի, քանի որ տարին ինքը 24 թվականը համարվում է արդարության և արդարադատության ու պատիժների տարին ու իր հիմնական իրավական համակարգի մասին է գալի, դատավորներ, իրավաբաններ, դատախազներ, քննիչներ, եթե այդ մարդկանց վրա վերևից իրենց շահերից ելնելով կարան ազդեցություն թողնեն, երկուսի համար է վատա լինելու, իսկ վատը դա ֆիզիկականն է, դա շատ ծանր հիվանդություններ կարող է լինի, կարող է վթարներ լինի, քաղցկեղ լինի, կտրվեն, այրեն, թունավորվեն, մարմնի վրա մարդը տակ կզգա։ Ամեն օրը մաքրություն է տալիս, ամեն օրը մարդ պետք է իր մեջ մաքրվի, հատկապես և պասի մեջ ենք, և մոտենում են խավարման միջանցքին, և գարնան օրն արդեն կարուն է, այս կարուն ասում է բնության զարթոնքն է։ Այնպես որ ձեր այդ մաղթանքները թո իրական լինի, սուտ չլինի, այն բաժակաճառերի նման։ Պրովոկացիոն օր է համարվում, սադրիչները շատ-շատ են հիմա գլուխ բարձրացնելու, որ ամբողջ իր ինտերնետը հիմա ռուսուտ ինֆորմացիաներով են լցրել, դա երկար կտևի, բայց մայիսի վերջերից ավելի է դա շատանալու, հատկապես լրատվականի հետ կապված, վերաշխնդրության օրը համարվում, ու չգնալ վերաշխնդրության, չգնալ, կարող են ձեզ տանեն գայթակվածության, այստեղ Սեղ Լուսինն արդեն աշխատում կույսում, ուտելիքով կլինի, տարածքով կլինի, որտեղ կույսը ինքը հողը տարածքն է, տարածությունն է, օբյեկտները լասենք, բնակավայրերը լասենք, բնակարանը լասենք, որտեղ մեծ շինարարություններ կգնա, ու կարող այդ տարածքով մարդկանց գայթակղեն, ֆինանսի առումով, որ այսքան քեզ փող կտամ, դա որ կվաճառես այսքան փող կունենաս, որտեվ հիմա շատ գնում այս վերջերս ինձ այնքան գրեցին, քուր եղբոր միջև վեճեր բնակարանի պատճառով։ Ու մի բնակարան, որտեղ ապրում է ձեր մայր ու ինքը հաշմանդամա, էլ հաշվի չի նստում, որ մաման իրա հաշմանդամա հիվանդ, արդեն քուր ու եղբայր տան համար կռիվ են անում։ Այս մեր Հայաստանում հայերի մոտ շատ կա տենց բան, ամեն ընտանիք կան կարելի ասել երկրորդ ընտանիք տան կռիվ ունի, հարազատների միջև։ Ես տեղ ում կարամ մեղադրեմ, ծնողին, որ ինձ սկզբից պետք է ինքը ճիշտ նախ առաջինը դաստիարակի, որ մի ընտանիքի մեջ ու մքոնը չպետք է լինի, և ճիշտ դնի, որը ժառանգությունը հավասար կիսվի, կապ չունի, ով է մամային նայել, ով ընդեղ ունի, թե չունի, ստեղ երեխեքը պետք է իրար հետ գնան փոխոսիչման ու հասկանան ու գիտակցան։ Բայց իմ ուսմի ես եմ նայել իմ մամային, բա պետի նայես, քո ծնողն է, դու պարծանք չի, և հերոսություն էլ չի։ Հիմա այդ տենց գնում է, ամբողջ ամիսերը կգնա, միջև
Մայիսի վերջ, որտեղ շատ խոշոր գումարների հետ կապված տհաճ խոսակցություններ, կռիվներ, բանկրոտներ բանկերի, որոշ բանկեր էլ կփակվեն աշխարհում, մեզ մոտ էլ դա չի բացառվում, վալուտայի հետ կապված խնդիրներ լինելու են. Եթե որևիցե մեկը գնաց վրեժ խնդրության ու անկախության զուտ իր շահելից ելնելով, մթնոլորտը կթեժանա ու հենց այսօրվանից սկսած կարող է դուրս դմփոցներ լինեն իրար ու կրակոցներն էլ չի բացառվում. Թեժացման կոնֆլիկտները վիճակը ստեղծվի, աշխատեք յուրաքանչյուր նեգատիվ էմոցիաները զսպել, աշխատեք հասարակության մեջ քիչ լինել, եթե ամբողջների մասնա խոսքս, եւ զգուշ եւ զգոն եղեք, զբաղվեք ձեր առողջականի հարցերով եւ բնակարանի, լավա բնակարանը սուրբ ջրով մաքրել, մոմ վառել, որը շատ օգնում է միջալուց ամբողջ բնակարանը, այդ մոմի լույսը կրակը մաքրում ամեն նեգատիվ էներգիա. Անկախատեսելի օրը, հատկապես եթե ամբողջ ամբողջում չլինեք, աշխատեք ձեր ինքնապաշտպանության վրա, անիմաստ էներգիա մի վատնեք, անցած ամսվա եղածը վերանայեք, ինչը որ եղել է հունվար փետրվար ամիսներին, հիմա էլ ձկան մեջ ենք, իսկ ձուկ ինքը ավանտյուրա խարդախություն է տալիս, հատկապես ֆինանսների հետ ու պետության ֆինանսների հետ, պետական ֆինանսների հետ, թմրամոլությունը, խմիչքը հիմա շատ է լինելու. Առանց էդ էլ տենց տարիները գնում ա դրան, բայց հիմա այս ամիսը առաբել ևս. Չմոռանանք, որ ձուկը երկու կողն է, եւ լավ ունի, եւ վատը, եւ չարը, եւ բարին, եւ ջուրը. Նա ասում, որտեղ լճակում կլողած, պղտոր ջրում, թե օվկիանոս. Թե գետակը զուլարեն արվակը. Չվստահենք ոչ մեկին, ոչ մեկին. Եթե ամեն ինչ ճիշտ ես արել, ուրեմն մեկ ամսվա մեջ դու իմաստություն կստանաս վերևից ու մի աստիճան բարձր կլինես, որ կկարողանաս քո մեջ հոգևոր արթնացում, հոգևոր զարգացում կլինի, որը չարն ու բարին դու կարող ես իրարից միանգամից տարբերել, չմտնել այն ամբոխի մեջ, որտեղ քեզ կարող է ճնշեն, զրպարտեն, խափեն ու գայթակղեն։ Սա եւ կին տղամարդ հարաբերության մասին է խոսքս, թե չէ մարդիկ ողնաշարի հարվածներ կունենան ու կտրուկ շարժումներ չարվի, որպեսի կոտրվածքներ չունենա։ Հա, մի փոքրիկ լե ողնաշարի հետ կապված չծանրաբեռնել, այս ողնաշարի ծանրաբեռնվածությունը նաև գիրացման մասին է, որտեղ այս տարի շատերի մոտ գիրացում գնում է, հատկապես կարող է դեմքը չչաղանա, չլցվի, գոտկատեղից ներքև լինի, դա միջապես ողնաշարի վրա ազդելու է, որտեղ եթե ողնաշարը քեզ տանում է 10 կիլո ես դու, 11 կիլո եղավ, դու ողնաշարի խնդիր ես ունենալու։ Այդ որից հարվածը կգա ոտքերին ու հոդերին ընդհանուր տալու ու հենց ողերին։ Դրա համար աշխատեք նախ առաջինը ծանր բաներ չվերցնել ու հետևեք ձեր կառուցվածքին, որպեսզի գերացում չտա։ Այն մարդիկ, ովքեր ուն ողնաշարը թույլ է, ովքեր հոգնած են, թուլացած են, հավես չունեն, իրենց շատ շուտ կարելի է մանիպուլյացիային ենթարկել։ Արգելված է անգամ այսօր մազերը կտրել, եղունգները կտրել, ամուսնության պայմանագրեր կնքել այսօր այդքան հաջող չի, լավ է, սա մի 3-4 օր կտեվ, մենք չնայենք, որ կիրակյա ձակսերը փակատակապ չունի, սա մի քիչ կշարունակվի դեռ։ Նաև ինտիմ հարս ու կեսուր հարաբերություններ, հավիճաբանություններ չլինի, խուսափել դրանից, հերական հիվանդությունները կակտիվանան ավելի, բեղնավորման համար այդքան էլ լավոր չի, որտեղ պտղի զարգացումի վրա կազդի այս լարված վիճակը։ Ոչ մի գործ մի սկսեք, հատկապես նոր բիզնես բացելուն, ինչը սկսել եք խորացրեք, տարեք միջև վերջ, ոչ մի բանակցություն կարող է բերել քանդման, գույքի և դատական հարցերը լավ է հետաձգել, լավ է գիտությամբ հետաքրքրվել, այս գիտության համար լուսնային օրեր բացարձակ կապ չունի, ամբողջ տարին ու ամբողջ կյանքը մարդ ինչքան կարա, հատկապես որ ջրհոսում ենք պլուտոնից և
dar n-a ipens. Ceroși dar așer jandming vor gitele icna. Ai survat zanvat smarti caroghe n-a it cane lâșcă încă norcelinen, băt tirker graven. Hat capes artara datuțan mod caroghe iper kez. Աջակցողեն, բայց դանակը մեջքից կխփեն, այն թուրքերի նման է, որ բերում են, կերակրում են, գորգի վրա ընտիր ընտիր սինիներով դրած, բայց փոսի վրա են նստացրել ու պարանը հենց այդ կերակրողի ձեռքին է, որ իր ուզածը կարա հասնի ու պարանը քաշի մարտնգնի այդ փոսը, այդպես օրել է նաև, ու չի նայում հարազատա բարեկամա, թե չգիտեմ ով, խարդախությունը շատ-շատ է հիմա լինելու, Շատ-շատ է, ու այն մարդիկ, ովքեր խարդախ են, իրենց շահերի համար են, ես չգիտեմ էլ ինչքան ասեմ, հետո պտասեն Ացկիչան, Ացկիչան, Ավսիցա, Թուխտու գրերիցա, բոլորը բոլորի հանդեպ, ասում եք ինչ ենք, ես կան մարդիկ չարացել, մենք այդպեսին ենք, մեր դեմքը բացվել է. 20 թվականի ձեզքում հայ ժողովրդի դեմքը բացվել է, որովհետև մենք շատ մեծ կարմիչսկի ծրագիր ենք տանում իր անցյալի սխալներից։ Կոնե հիմա մի քիչ կարգի կանք, խելքի կանք, հենց կարնան առաջին նորով։ Կարգի կանք, ինքը բնության զարթոնքն է, անուշոտ է, ծաղիկները, գունավոր, սերը, ամեն ինչ էլ փորձեք սիրեք, մարդ հենց սիրեց ինքը բարեանում է։ Այսքան։ Լուսնային նորի համար այսքանը։ Հիմա տեսեք, մենք ավանդույթը չխացեցինք, խոսեցինք լուսնային նորի Դուք ծառեր էի շատակ, ես միացել էիք, որ ծառկտրել շատ տխուր հետևանք կարող է ունենալ, բայց ինչպես մենք տեղեկացանք վերջերս, քաղաքապետարանը մտադիր է Ալեք Մանուկյան փողոցի ծառերը հատել և այնտեղ նորերը տնկել, մի խոսքով ծառերից բանդ է սպասվում, այս մասին ինչ ասեք. Անկեղծ ասած ոչ մի լուրի չեմ հետևում, բայց որ ասիք ծառերը կտրում են, իմ համար շատ ցավո, իրանք չեն հասկանում։ Եթե ծառը հիվանդ է, արդեն էլ չկա ապրելու բանը, դեպն այն տեսնեն, քոքը ինքը փթած է, կարել է հանել ու անմիջապես նորը տնգել, բայց որ ծառը ինքը աճում է, շիվ է տվել, ծիլ է տվել, բողբոջ է տվել, դա կտրել հարկավոր չի։ Ոնց որ հիվանդ երեխուն անտես է, զերսը շուրտ է։ Հիվանդ մարդուն անտեսես, ծեր մարդուն անտեսես, տենց է դուրս գալի, չէ որ տեղ են տալիս, բժշկում են, խնամում են, ես չգիտեմ ինչ ծառեր են դնում, ինչեր են անում, ես որ այդքան կրկնել եմ, տեսեք տոնս բարձացավ արդեն, հիմա ձայնից ձայնալարս էլ արդեն, մի թեթև անարդարություն, սխալ մի բան, ես էմոցիոնալ մարդ եմ, ես դա չեմ էլ թաքցնում, խոյեմ չէ, դե պորտկան պահի տակ։ Բոլոր ղեկավարությունը, ով ինչ պաշտոնի կլինի, ակուլտիս պտուսուն ասիրեն, կաղնագիտություն, իմանան ակուլտիս միրանից ինչա ներկայացնում, որ եղել այնց Թումանյանը, եղել այնց Նժդեն, դրամար են իրանքը 100 միլիոն տարի անցնի, Նժդեի խոսքերը միջև մարդիկ հիշում են, ասում է, Թումանյանը ինչքան անցնելու հիշելու են, ասվելու են, կրկնվում է միշտ, ինչքան անցել է դա։ Եթե ուսումնասիրի ակուլտիզմ ղեկավարը, ծառերը չեն կտրի, հիմարություններ չեն անի, քաղաքի այս վիճակի մեջ փոշոտ է քաղաքը, փոշի, Երևան ես էլ դպրոցական է, շարադրություն գրեցինք, ինչա Երևան այսքան փոշոտ, փոշի է, որտև ծառերը են վերևից մանումենթից, կտրելով եկան, իսկ ծառը մաքրում ամբողջ վատը, Վատը վերցնում, լավը տալիս, լավը վերցնում, լավը տալիս, ծառը մարդ է, ինքը շնչում է, շնչում է, շնչում, չի կարելի ծառ կտրել, բայց լինում է, որ փտած է, ինքը էլ չի աճում, դու պիտի նայես, բայց կտրես ու նորը տնկես ամիջապես, բայց ես չգիտեմ ինչ ծառեր կկտրես, կարող է 2-3 տարվա ծառ են տնկում, չգիտեմ։ Ես մեր ծառերը ինչ է որ կա, Թումանյան փողոցի ծառերն էլ, առաջ ես մեր պատշկամբից նայում է, ամեն մեր պատշկամբի առաջ ծառ կար, ամբողջ Թումանյան փողոցը, հիմա չկա է ծառերը, կաֆե են արել, ընդեղ էլ փողոցի վրա արդեն բերել նստած են, կաֆեներ ընդեղը, ուր են է ծառերը, մի խոսքով շատ վատ է ծառ կտրելը։ Լսում եք ինձ, նույն ճակատագիրը սպասում է նաև Ալեք Մանուկյան փողոցի ծառերին, մանավանդ որ դրանք առողջ ծառեր են, ես չեմ հասկանում այդ մարդիկ ինչ մարմնի որ մասում են մտածում, բայց մի օր պիտի դրա համար պատասխան տան իսկապես, լավ դուք ամեն անգամ առիթ է լինում մեզ ներկայացում եք տվյալ ամսվա հետաքրքիր անձանցից որևիցե մեկին,
Այս անգամ ու մեկ մտադիր ներկայացնելու։ Հա, ես այդ վերջացնեմ է ծառի կտրելու։ Պատասխանտալը դատարանի առաջ կանգնելը դա պատասխան չէ։ Պատասխան իր մարմինն է, իր ֆիզիկականն է, իր ընտանիքն է։ Դա է պատասխանտալը։ Չի կարելի ծառ կտրել եւ վեր, չի կարելի։ Հիմա եթե այդ ով որ այդ հրամանը տվել է եւ այն բանվորը, բանվորը հրաման կատարող է, բանվորին ի՞նչ մեղադրեց։ Բայց կա բանվոր, որ չի կտրի, կա ես չեմ անում։ Գործից դուրս գգամ ու չեմ, որտեղ բանվորը հասկանում է բնության լեզուն։ Այն մարդը, որ բնության լեզուն հասկանում է, ինքը բնությանը ցավ չի պատճառի։ Ինչի համար աշխարհում այսքան երկնային աղետներ, հատկապես մեր Հայաստան այսքանից այսքան դառնում։ Աստուծո հերացար բնությունից հեռանում ես, բնությունից հեռացար տիրոջից հեռանում ես։ Դրա համար վերևից ինքան թթ խփում է։ Անընդհատ հարվածները պետք է լինի։ Չի կարելի ծառ կտրել, որտեղ դա շատ սխալ բան է։ Պատասխան տալը լավ, հետո պետք է գնա տուգանքը վճարի, գնա այնտեղ նորից էլ ինքը վայելի։ Հիմա էլ այտենց տարի է, հոգևորի սնուցման, արթնության տարի է, ամեն լուսնային օր այնքան լուրջ խորհուրդ ունի։ Շատ լուրջ խորհուրդ ունի լուսնային օրը, որ դու քեզ ինչպես պահես, որտեղ վաղը դու ունես պատասխան։ Բոլոր մարդիկ բումերանգից խոսում են, բայց չգիտեն, որ գլխին կանգնած է այդ բումերանգը, չափալախներ է ստանում, որտեղ բոլորը գիտնական են։ Ինչ անցյալ անգամ Թումանյանից խոսեցինք, որտեղ ձուկ էր, Էյնշտայնն էլ ձուկ, ես ուզեցա մեր հայերի համար ասել, Անդրանիկ Զորավարն էլ ձուկ, իր ծնունդ նեղավ, Վազգեն Սարգսյան մարտի 5, Սամբել Բաբայան մարտի 5, էլ այդքան չեմ հիշում, չեմ գրել ճիշտ ասած, ու մոր ավելի մոտա նրանք եմ ասում, տեսեք Զորավար Անդրանիկը ու մեր Վազգեն Սարգսյանը, Զորավարներ, ծկները, Սամբել Բաբայան, հերոս, Ղարաբաղ, ձուկ, եւ իրանք օրենքը պետք է պահեն միշտ, իրանք օրենքի խախտումներ չպետք է ունենան։ Բացարձակ օրենքի խախտում չպետք է ունենան իրենք։ Օրենքի խախտում ունեցան, խնդիրներ կունենան առողջական։ Եվ քանի որ ծկան մեջ ենք, այնտեղ Սատուրնն էլ ծկան մեջ է, դա հոգևոր դաշտի հետ կապ ունի, այդ հոգևորականների հետ կապ ունի, որ բախումները կա, գնում է դեռ չի վերջացել։ Ու չէի ուզենա, որ մի քիչ տենց այդ հարցը, բայց իմ սրտին ցավ է դա, որ ես ուզում եմ ասեմ։ Այդ միտինգները, որ հավաքվում գնում են, ուզում են վեհապար հանել, անիմաստ է։ Բոլորն էլ գիտեն ինչ գործերի տեր են, և մենք ընդհանրապես սովորական մարդը, չնայած նրանք էլ են սովորական, բայց մի փոքրիկ աստիճան սովորական մարդուց տարբերվում են, որտեղ իրանք ձեռնադրված են ու ոչ մեկ իրավունք չունի այդ սև սքեմ հակած քանաների մասին քննադատի, որտեղ բոլորս գիտենք ով է եւ ինչը։ Ու իմաստ էլ չունի, բայց իրանց մեջ պառակտում կգնա ու իրանց մոտ էլ ծանր հիվանդություններ կսպասվի, դա էլ իրանց պատիժներն է։ Ու տա Աստված, որ այդ որ ասել են սեպտեմբերին պետք է բացվի մայրաթորը, տա Աստված բացվի, տա Աստված։ Սպասենք, անցյալ տարել էր սեպտեմբերին բացվելու։ Ձկների մասին եմ ուզում ասեմ, քանի որ ձկան մեջ ենք, հետո որ խոյկը մտնենք մարտի 21, այդ ժամանակ էլ խոյերի մասին կխոսեմ։ Ինչ է Իրանից ներկայացնում, իմանան ձեն։ Ջրային նշանը դու բոլորը գիտենք, այդ կենթանակերպն է։ Այդ նշանի տակ ծնվածների մեծամասնությունը սովոր չեն հոսանքին հակառակ ընթանալու։ Հիմա նայես ձուկը ոնց կգնա արվակով, գետակով, օվկիանոսով, չէ՞ որ մեծ գիշատիչ ձկներ էլ կան, փոքր կիլկիներ էլ կան։ Ինչ ամեն ինչի մեջ, ինչքան խոշորակա փոքրն էլ կա։ Սովոր չեն իրենց կյանքի ուղին փոխելու, քչերը կարող են փոխել, ձկները երասկոտ են, իրենց իլյուզիաներով են ապրում, երաշտությունը հստակ զգում են, կարող է երաշտական կրթություն չունենա, բայց շատ լավ ինքը լսում է, սլուխը, ուժեղ է իրանց լսողությունը, ընդունակ են անձնազոհության, ինտուիցիան զարգացած է, ձկները համարվում են ամենից հակասություններով կենթանիները, որպես ջրային նշան, փոփոխական են, որտև երկու կողմն նա, մեկը կյանք, մեկը մա։ Որպես ջրային նշան փոփոխական են եւ ոչ կայուն բնավորությամբ։ Ղեկավարող մոլորակը Յուպիտերը եւ Նեպտունն են,
որը հենց ծնված օրվանից երկակի է համարվում եւ սովոր չեն ինչ որ բան փոխել կյանքում երբ ձկները աջակցություն չեն զգում փակվում են իրենց մեջ ջրի հատակն են ասում ես կանցի ջրի հատակը միջև մտի ջրի հատակը մոռացա այդ միջև կանցնի վտանգը հա հիմա նայեք ձկները նաեւ համարվում ամենախորամանկ ամենախարդախ նշանը Բայց կան շատ մեղ ձկներ, քանի որ օվկիանոսում իշտ տարբեր կարգի ձկներ կան։ Հիմա որոշ մարդիկ ասեն, դա մեզ է, իշտ չհամընկավ, չեղավ։ Սա կոնկրետ խոսում է հիմնական ձկների մասին, ում Յուպիտերն ու Նեպտունը հենց այդտեղ էլ գտնվում են, որտեղ իրանցն է դա։ Ես օրինակ խոյ եմ նշանը մարտի 21, բայց այդքան խոյ չեմ, որտեղ ես ոչ մի բան չունեմ խոյ մոլորակում, միան արև են էլ 0 գրադուս է, կուզեմ կլինեմ, կուզեմ չեմ լինի այդպեսի։ Դրա համար, որ մեկ-մեկ ինչ-որ կենդանակերպերին ասում են, չի համապատասխանում, թողված չլինեն։ Սա հիմնական, բայց բաներ կա, կորիզը կա, որ համապատասխանում է, ու ես սովորաբար իմ աշխատանքի մեջ տարիներ միշտ աշխատել եմ մարդկանց բացասական, ասեմ, ես չեմ գովում, հազվադեպ եմ մարդկանց գովում, որտեղ գովելի բանը երևում է։ Դի բացասական է, սխալ եմ մարդու ասես, որպեսի մարդը փոխվի, շտկվի, իսկ աստրալոգիան հիմնական իմաստն ու գաղափարը, առաջին հերթին ճանաչիր ինքդ քեզ, աստրալոգիան դրա համար է, ճանաչիր ինքդ քեզ, եթե դու կարողացար քեզ փոխել, ուրեմն փոխել ես ամբողջ աշխարհ, սա է իմաստը, ճիշտ է գրում, ամեն ինչ կատարվում աստղերի, մոլորակների արևի ներքո, մոլորակների, բայց ամենից ուժեղ մարդն է իր կամքով, Եթե ես այդ տեսեք հիմա, որ կվադրատները հետ ընթացների հիմա կսկսվեն արդեն մոլորակների, մարդի կահի մեջ են լինելու, բայց եթե ես ճիշտ ապրեմ ամեն օրով, ինձ այդ կգա իմ կողքից թեթևակի կանցնի։ Կողքից չարուժեր կլինեն, որ կխանգարեն, որտեպ նախանձը մարդու է ծնվելը։ Ձուկը որպես վերջին նշան հասանելի է համարվում բոլոր կենդանիների, որ իր մեջ կրում է բոլորի թե դրական, թե բացասական է։ Ինչքան շատ նշաններ ձուկն էլ ունի, երկու մասի է լինում։ Վառ, հաստատուն, իդեալիստ, լուսավոր, երազող, կերպար են, ով ընդունակ է սխրագործությունների և շատ ցածր, և շատ ցածրի, Անդրանիկը և Վազգեն Այս զորավարներում ասին տեսեք, բոլորն է սխրագործություններ ընդունակ մարդիկ են եղել։ Վազգեն Սարգսյանը տեսեք իր այդ մարմնի կառուցվածքով, սենց տորքանգեղի նման, հետո ես գիտեի, որ ինք հրաշալի պատմություն գիտեր ու շատ սիրում էր կարդալ։ Ոնց կարողացավ իր այդ կերպարով, ձկան կերպարով ինքը կարողանա մի բանակ կառուցի։ Ինքը բանակ կառուցեց ու հիշում եք առաջի բանակը, որ կազմավորվեց, մեր տղաները զինվորները հրապարակով որ անցնում էին, լաց էր լինում, Վազգեն Սարգսյանը լաց էր լինում, ինքը հուզում ենք ինձ, նոր սենտիմենտալ էր, չնայած զորավորները չպետք է սենտիմենտալ լինեն, բայց այդպեսին էր։ Շատ մանիպուլացիաներ լպրծուն են նաև համարվում ձկները, որոնք անում են շատ հիմել, շատ է, քանի Սատուրնը ձկան մեջը աշխարհում մանիպուլացիաները շարունակվել են, հատկապես Հայաստանում, որտեղ 20 թվականից է սկսվել Հայաստանի և աշխարհի շատ հարցեր, շատ, ու այս մեր վիճակը Հայաստանի ինչ են, հայերին հիմնական հենց հրյաներին եմ ասում, ես ասել եմ, որ համարցակ խոսում եմ ամբողջ աշխարհով, որ տիրում է, հիմնականը հայ-եվրային, որտեղ մենք առաջակործական ենք համարվում, իրանք թուրք, մուրք, ընդեղ ադրբեջանցի, ռուս, այդ բոլորը գործիք են ու բոլորը ամեն ինչ արվում է մեր Հայաստանի վրա, որտեղ մենք ցորենի արտեր ունենք, մեր մոտ հարուստ է մեր հող, աշխարհի դրախտն է սա, ամբողջ Ղարաբաղով, ամբողջ Հայաստանով, որպեսի կան ես հրաշք ու հարուստ երկրին տիրանան դրանք, բայց ոչ մի բան էլ իրանց մոտ չի ստացվի, ոչ մեկի մտքով չէր անցնի, որ Երուսաղեմի վրա, Իսրայելի վրա կարան հարցակվեն, հիշում եք, որ ասում է, այն երկրները, ովքեր մեզ ցավ են պատճառել, նրանք կրկնակի են ցավ ստանալու, ու երբ սկսեց իրանց մոտ էս պատերազմական վիճակը, ահա որ զոհեր են ունեցել,
Ես կարդացի 30.000, չգիտեմ ինչքանով, որտեղ ես այդ թվերին այդքան լուրջ չեմ ընդունում, մի քիչ Սարկովի այդքան ճիշտ չի լինում, բայց 30.000 ես կարդացի, որ կա, ու 29 ու ինչքան, մոտ 30. Այնտեղ այդքան զոհերը եղել, դեռ կշարունակվի. Շատ դժվար են քննադատության ձգները քննադատությունն ընդունում, նրանք սիրում են մինչև վերջ. Խոսքը միջև վերջ չեն, հա, չեն սիրում, որ խոսքը միջև վերջ տանեն, միշտ մի բան թակուն պահում են կախնի, իբր ներդաշտակությունը չխախտելու համար, ոչ, դա իրանց վախկոտությունից է, որ հանկարծ իրենց չմեղադրեն։ Դրա համար, եթե որևից է բան գիտես ասելու, միջև վերջ ասա, եթե չես ուզում ասես, բերանդ փակի, մի սենց կիսատ թող, այդ կիսատ արդեն վստահությունը կորում է քո հանդեպ։ Էսթետիկային ուշադրություն դարձնում են, արվեստ կացող են, շատ ձգներ կան, որ արվեստագետներ են, խոցելու են լինում իրանք և փակ, հաճախակեն եվրոսների մեջ են գնում, որից դեպրեսիաներ, խաղամոլություն, խմիչք, թմբրամոլություն, որ հիմա շատ կա, խոցելու են, առաջին հայացքից գրավիչ են, բայց իրականում իրենց համար կործանարար են, չեն կարողանում ազատվել հոգու տանջանքներից, ու սկսում եմ մաշկը դուրս տալ, որտեղ ձկների մոտ ալերգիան, մաշկային հիվանդությունները կա, աչքերը կան ու տեսողությունը և ոտքերը կա կոճից ներքև ու շատ ձկներ իմիջալոց հարթատապություն են ունենում, իրանց կոշիկների մաշվելուց կզգան, որ կողմա թեքվում կոշիկը, որ մաշվում է, արդեն որ իրանք ոտքերի խնդիր ունեն և ըստեղ կուզում եմ մի թեթև խորհուրդ տամ։ Այդ կապ չունի ձուկա, թե ինչ նշանի տակա, շատ լավ կլնի, որ տուն գալուց, հատկապես տղամարդկանց, կանայք իրենց ամուսների կամ տղաների ոտքերը դրեն աղաջերի մեջ, երկու ճաշի կթալ աղը ու ջուրը, որ գոնե կոճերը ծածկի, մի որո ժամանակ կտենց նստի հանգստանա ուրիշ բաներով, կիրկարթա, որը նախ բացասական էներգիան ապրում, հետո հանգստացնում է ոտքերը։ Առաջին հայացքից գրավիչ են, բայց իրականում իրենց համար ասեցի, կործանարանը չեն կարողանում ազատվել հոգու տանջանքներից, ընկնում են քաոսի մեջ, դառնում են մոլագարներ։ Շատ հոգևորականներ կան, որ մոլագար են, շատ կան, որոնք ավելի վտանգավոր են ու ակուլտիզմով են հետաքրքրվում, այդ լավ է, տղամարդիկ հեշտ են սիրահարվում, բայց դժվար է ներդաշնակ և կայուն հարաբերություններ պահանջում, շատ ձկներ կան, որ դավաճանում են, ման են գալիս։ Տղամարդիկ հեշտ են սիրահարվում, բայց դժվար է ներդաշնակ կայուն հարաբերություններ պահպանում, կանայք նախընտրում են գաղտնիք լինել հանելուկային, կանայք էլ է շատ տղամարդիկ փոխում, բայց իրանք միշտ արդարազնի, իրանք միշտ օրյորդ են, կինա, բայց ինք օրյորդ է, ինքը տենց է իրանց ձևացնում։ Հետո չմորանանք է բրծուկը հումորա, նախընտրում են կախնիկ լինել, հանելուկային են, տիկնիկ են իրանք երևում, բայց նաև անպաշտպան են, ձկներին լավ է ծուլիկների հետ, այդ հորդերի հետ ամուսնություններ, ընկերությունները լավ է, հողի նշանը, որտեղ սնելու է, ջուրը սնում է հողը, որի վրա պետքա ծիլ տա։ Եթե տղամարդնացուլ, խեցկետը և ձուկը երկուսն էլ, եթե երասկոտ լինեն, վատ չի, կույսերը հետ վստահելի է, իր դիմացի նշաննակույսը, ու հողի նշանները հետ վատ չի համարվում ձուկը, ամենից հետաքրքիրը կարիչների հետա, լավ չի առույցի հետ, կշերքի հետ, աղեղնավորի հետ, ուստեղ գրել եմ, ովքեր են ձկները, Էյնշտայնն, Բախնա, Գարբաչովն, Գագարինը, Ալեք Յանկովսկինը, տեսեք արվեստի մարդիկ են, և արվեստիկա, և տեզերագնացկա, և երաժիշտ արվեստու, Էյնշտայնը գիտենք տաղանդ, Կրուպսկայան էլ ձուկ եղել, Էլիզաբետ Տեյլորն էլ կանաստրել եմ գրել, Շարոն Սթոունն էլ, ու տեսեք Էլիզաբետը, Կրուպսկայան, Շարլ Սթոունը, տեսեք Սինդի Կրաուֆերը, հա, որ իրանք շատ կրքոտ կանայք են, ու ոչ մեկի մոտն էլ անձնականը լավ չէր, հենց թեկուզ Կրուպսկայան, ուր էր իր երեխը։ Այն ժամանակ սովետի անեկդոտներ կար, մամաս էր միշտ ասում, ռադիոյի անեկդոտներից էր մեջին, ռադիո աշխատողներն ասում էր, ինչի Կրուպսկայան երեխա չունեցավ,
ասում են, որ դեռ բոլշևիկները առունթափել չեն սիրում։ Պատկերացրեք, Էլիզաբետ Տեյլորին էլ չերևաց, Շարոն Սթոունն էլ չերևաց, բոլորն անձնականում լավ չեն, չնայած ապահոված ապրել են, որտեղ ծուկը նաև ֆինանսն է, փողն է, օրենքն է, այսքան, պարոն Ոշչյան։ Իքին Լուսյա, մի հարց էլ եմ ուզում ձեզ տալ, տեսեք, վերջերս դուք մեր հանրահայտ իրավաբան, Փաստաբան Լևոն Բաղդասարյանի հետ ստեղծել եք մի հասարակական կազմակերպություն, որը զբաղվելու է հատկապես այն ոչ այսպես կայացած մարդկանց ճակատագրով, ովքեր իսկապես դրա կարիք ունեն, ովքեր վճարելու ընդունակ չեն որևիցե հարցի համար, փաստաբանության ծառայություններ, իրավական ծառայությունների համար, իսկ նրանք, ովքերի վիճակին ինչպես կարող են ձեզ օգտակար լինել։ Հա, մենք բաց ենք արել այդ ՍՊ-ն, որպես այն մարդիկ, ովքեր օրենքի հետ կապված խնդիրներ ունեն, հենց ամենառաջինը բնակարանների, որ շատ շատերին, բայց ամեն անգամ այդ հարցերը ես լսելուց ոնց եմ զայրանում, ինչ տագնապներ է մոտս առաջանում, ոնց եմ զայրանում այդ մարդկանց վրա, այդքան որ ասում է սահմանադրություն փոխել չփոխելու հարցերը, ու շատ կուզենա, որ այդ կետերից մեկը շատ կարևոր մեծատառերով բոլորը շրիֆտով գրվեր, որ մարդ իրա վերջին կացարանը ձերքից չվերցնեն։ Չկա, ես այդքան երկրները շփվում եմ, խոսում եմ, ու որ ասում է տնից հանել են, զարմանում են։ Ոնց կարելի մարդու, հա ասենք պարտքա չէ, ինչ-որ ժամանակ տրամադրեն, ինչ-որ մի բան անեն կամ աշխատեն 4%-ները քիչ տնեն, որ այդ մարդը կամաց-կամաց վճարի, փողոց չեն գնի, ինչի՞ այսքան էմիգրացիա շատացավ, ինչի՞ պարտքերի տակ են, տոկոսների տակ են, չեն կարողանում հալիկան ժողովրդը, որովհետև վերջի կացարանը ձերքից վերցրել են, այդա շատ կարևոր է, շատ կարևոր հարց է, հենց այդ հարցի համար են այս կազմակերպությունը Լև գրուպը որ կա բացել է, որպես այն մարդիկ, ովքեր ի վիճակի չեն, կամ բիզնեսն ա կորցրել, շատ հարցել է, կամ առողջականի հարցով տունը գրել, դրել ա գրա, որպես երեխ ու նամուստուն վիրահատման տանի ու չի կարողացել վարկը փակի, ու բանկը տունը ձեռքից վերցրել ա, կամ վաշխառուն խաբել ա, համ վաշխարուն տոկոս տալիս ես, անթատ տոկոսները տալիս ես, բայց չի վերջանում այդ փողը, որտեղ վաշխարուն հարստանում, հղփանում, ես բառ ուզում եմ ասեմ, վաշխարուները բոլորը հաբրկած են, ու այդ բոլորը, այդ դրանք, այդ իրանց, ինչ բառ են ասում դրանց, շիստորկաներին, ինչ կներ եք այդ բառը, չգիտեմ, իրանք ունեն ընդեղ գլուխ, որ ղեկավարության մեջ է, ու դրանց աշխատացնում են, իրանք էլ են կանգու են, չգիտեմ, որ ինչ կան էժան բան են իրանք անում, էժան բան, հլը եթե բանքից ես փողը վերցնում, տոկոսները մարում ես, ընդեղ մայր գումարից էլ ա պակասում, բայց մարդ վաշխարու այդ գործ չի բռնի, ոնց որ մենք միամիտ ձևով, ինձ արևի խավարման ժամանակ է լիմանալով, ասում է սատանեն, եկավ ընկավ մեջը խանգարեց, հենց խավարման ժամանակ վաշխարուից մեծ տոկոսով գումար վերցրեցինք ու 12 հոգի նման ձևի ինքը խաբել է, ու պետք է ինքը վայել, ինքը չգիտի, որ իրա երեխաների քթից է գալու, եւ այն մարդիկ, մի քանի հոգի են, ես գիտեմ արդեն ովքեր են, որոնց գումարներն են պտտեցնում այդտենց, ու ղեկավարության մեջ կան, ու իրանք կարան դատավորներին վերևից հրաման տան, որ դատավորներն իրանց ուզածնան են, այ առաջ այդ բաները չկար, ինչքան էլ նախկին ու ներկայացնեն, ինչքան էլ ընդեկ կաշարք եղել է, բայց ոչ ոք իրավունք չուներ դատավորին ասել, այս արա այն մի արա, հիմա ինչ, հիմա դատավորը ոչ մեկին բայնտեղ չի դնում, ոնց իրան հարմար է տենց էլ անում է, չկա այդ օրենքը, հիմա ձուկը այդ օրենքը բերում է, ձուկը հենց այդ օրենքը բերում է, դրա համար տեսեք տարին հենց սկսվեց, ինչքան դատավոր սկսեց դուրս գալ, հերացրեցին, 10 հոգի, անցյալ տարվա նոյեմբերից սկսվել է, դեռ էլի ա լինելու, այդ հաշվի համարը կգրվի, պարոն Ղուշչյան, շնորհակալ եմ ձեզ, որ դուք այդ հիշացրեցիք ու ասեցիք ու բարձրաձայնեցիք, ով որ սրտանց ցավում է իրոք հայ ժողովրդի, որ ունի պայմաններ, հնարավորություն, մի լումա էլ դնի էլի բանը հավաքվի, որպեսզի այդ ընկերությունը փաստաբանական կարողանա օգնի ու այդ հարցերը լուծվի իրավաբանորեն, թե մարդիկան ի վիճակի չեն վճարելու փաստաբանական ծառայությունների համար, ի վիճակի չեն, մարդիկ էլ կան, եթե մի քանի տներ ունեն, վարձով են տալիս,
Եթե կանան վաշխառություն անեն, այդ գումարները գոնե դնեն, որ գոնե վերևից տերն ասի շնորհակալ, գոնե մի լավ բան արեցիր։ Այսպես։ Եղարդիկին Լուսյան, շնորհակալ եմ այսօրվա համար, լավ եղեք, պինդ, ամուր։ Ես հասկանում եմ, որ ամեն անգամ, երբ առիթ եմ լինում այդ Կորսրաստանի հետ կապված օրենքի հարցը շոշափել, դուք ձեզ վատ եք ասում, բայց վատ մեզ կասեք, որտեղ ամեն ինչ լավ է լինելու։ Ամեն, եւ տենց է լինելու։ Սիրելի բարեկամներ, մենք այսօր հյուրընկալել ենք աստղաբան հոգեբան Լուսյա Հակոբյանին։ Այսօր այսքանը, ցտեսություն։